Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Սիրելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի եթերում են արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը եւ Արաս Սարգսակյան Նալչաջյանը։ Այսօրվա մեր զրույցի թեման է գոյաբանական խնդիրներ քրիստոնեական ուսմունքում։ Օշնյա Տեր Հայր, Աստված օր։ Տեր Հայր, քրիստոնեական ուսմունքի եւ փիլիսոփայության առնչությունների մենք բազմիցս արդեն անդրադարձել ենք այս հաղորդաշարի ընթացքում։ Այսօր այդ ծիրին պատկանող եւս մեկ հարց՝ գոյաբանական հարցը, գոյաբանական խնդիրները քրիստոնեական ուսմունքում կամ քրիստոնեական ուսմունքի հետ ինչպիսի առնչություն ունեն։ Առհասարակ էգզիստենցիալիզմը կամ գոյաբանությունը կամ գոյաբանականությունը քրիստոնեական ուղություններից մեկն է եւ շոշափում է իրերի գոյության, նրանց ծագման հարցերը։ Արդյոք առհասարակ քրիստոնեական ուսմունքը անդրադառնում է այս հարցերին, եւ եթե անդրադառնում է, ապա որքանով է այդ անդրադարձը համընկնում փիլիսոփայական անդրադարձին։ Անշուշտ քրիստոնեությունը անդրադառնում է այս խնդիրներին, եւ ամբողջ Աստվածաշունչը ոչ այլ ինչ է, եթե ոչ գոյաբանության, եթե կարելի այդպես ասել, արտահայտություն։ Ընդհանրապես հոգևոր ոլորտում այս հարցերը ուշի ուշով քննվում են եւ տրվում են դրանց պատասխաններ, կամ պատասխաններ, սրանք շատ կարեւոր են, որովհետեւ փիլիսոփայության մեջ կարող են դրվել հարցեր եւ կարող են պատասխաններ չստացվել, կամ տարբեր տեսակետներ լինեն պատասխանների, իրար չհամընկնող, այո։ Այո, եւ այստեղ պատասխանը, երբ որ ասում ենք, ոչ թե դա ինչ որ համոզմունք է, որին մենք պետք է բերենք այս կամ այն մարդուն, պետք է փորձենք համոզել, այսինչ ճշմարտության մեջ եւ այլն, դա խիստ որոշակի կենթանի փորձառություն է, որին կարող է հաղորդ լինել ամեն մի մարդ։ Այլ կերպ ասած, գոյաբանությունը քրիստոնեության մեջ ինքը չունի սոսկ տեսական մի սահմանումների տեսք, որ սա է ու վերջ, պետք է ընդունես եւ վերջ։ Դու կարող ես քո սեփական փորձառությամբ հաղորդ լինել այդ գոյության պատճառին, գնալ խորքը, հասկանալ, թե ամեն ինչ ինչից է ծագում։ Այո, այդ առումով ինքը շատ կենթանի, կարելի ասել, քրիստոնեությունը ուսմունք է, որը ինչ որ առումով մենք կարող ենք նաև անվանել փորձառական, գալիս է մարդու փորձառությունից, բացվում է մարդու մոտ այդ գիտակցությունը, դրան պետք է ընդառաջ գնալ, եւ այդ ընդառաջ գնալու ճանապարհին շատ կարեւոր է, որ դու ճիշտ աշխատացնես քեզ տրված զորությունները, քո ապրումները, քո մտածելակերպը, քո ճանաչելու կարողությունները։ Եվ շատ հաճախ մարդու մոտ ամեն ինչ խառնշտված է իրար, մարդը չի հասկանում ինչ է իր հետ կատարվում։ Եթե մարդուց սարքել են տրամաբանությանը զոհ դարձած մի էակ, ուրեմն նշանակում է ամեն ինչ պետք է նրան հստակ տրամաբանորեն ասես, տրամաբանական շղթայի մեջ դնես, եւ շատ հաճախ գրեթե տեղ չի թողնվում լուսավորության համար, տարբեր այլ մարդկային զորություններ աշխատացնելու համար, եւ մարդը ի վերջո կարող է լրիվ մոլորվել տրամաբանական այդ շղթաներում։ Այլ կերպ ասած, շատ կախված է նաեւ մարդու վիճակից, ես նույնիսկ ասեի մարդու քաղաքակրթական վիճակից, որտեւ գոյաբանության հարցը պետք է լինի տվյալ քաղաքակրթության համար էգզիստենցիալ մի բան, շատ կենսական մի բան պետք է լինի, եւ եթե այդ քաղաքակրթությունը ճիշտ է կազմակերպված իր ինստիտուցիոնալ հաստատություններով, իր ուսուցումներով, իր կոդեքսով, իր մաքրության չափանիշներով, իր կրթական նախադրյալներով եւ այլն, ապա կարելի է ասել, որ մարդու հոգին այդ քաղաքակրթության մեջ արտաբացված է դեպի գոյության խորքը, դեպի ներս է արտաբացված եւ ոչ թե դեպի դուրս։ Գոյության խորք ասելով նկատի ունեք իրերի գոյության խորքը, իրերի էության մեջ, որպեսզի մարդը հասու լինի իրերի էությանը, ճանաչի դրան կամ փորձի ճանաչել։ Ես ուզում եմ ասել, որ ամեն ինչ սկսվում է ճշմարիտ ինքնաճանաչողությունից։ Հնարավոր չէ իրերի գոյությանը հասնել, հաղորդակից լինել դրան առանց խորը ինքնաճանաչողության։ Ես ինքնաճանաչողության հարցում հենց ամենավատ եւ կատաստրոֆիկ վիճակն է։ Տեսեք, դուք այսօր մարդը, մի որևէ, ասենք, գիտնականի կարող եք հարցնել, ինքը ձեզ կարող է պատմել անվերջ կենսաբանության զանազան օրենքների մասին, քիմիայի զանազան օրենքների մասին, բայց երբ սկսի իր մասին պատմել, անհամեմատ դա ավելի կարճ կլինի եւ որքան էլ զարմանալի ամենևին խորը կարող է չլինել։ Պարզվում է, որ ինքնաբացահայտման առումով, ինքնաճանաչողության առումով քաղաքակրթությունը ուղղակի փակել է մեզ։ Փակված ենք մենք, քաղաքակրթական փականքների մեջ ենք։
որովհետև կյանքը այնպես է դասավորված, մեր ճանաչողությունը այնպես են ուղղորդում եւ ստիպված ենք այդպես գնում, որովհետև մենք դրված ենք որոշակի համակարգերի մեջ, հազարումի թելերով կապված ենք այդ համակարգերին եւ պարտավոր ենք որոշակի քայլեր անել, այլապես մենք կսրբագրվենք այդ քաղաքակրթությունից եւ այդպես գնալով մենք մատնվում ենք այսպիսի ողբալի վիճակի, երբ գնում ենք, բայց չենք հասկանում, թե ուր ենք գնում, չենք հասկանում, ինչի համար ենք գնում, ընդհանրապես ո՞րն է մեր ինքնությունը եւ ինչի համար է այդ ամբողջ ճանաչողությունը մեզ տրված։ Այլ կերպ ասած, արտաքին ճանաչողությունը շատ կարեւոր է, որ ներդաշնակված լինի մարդու ներքին ճանաչողությանը։ Փաստորեն այն խնդիրները, որ դարերի ընթացքում արծարծվել են զանազան փիլիսոփաների կողմից, այդ թվում նաեւ քրիստոնյա փիլիսոփաների, քրիստոնյա իմաստասերների կողմից, եւ տրվել են որոշակի պատասխաններ այսօրվա քաղաքակրթության, այսօրվա ժամանակակից մարդու մտածելակերպի առումով, առավել արդիական են այն տեսանկյունից, որ դրանք խորապես կապված են մարդու ինքնաճանաչողության հետ։ Այո, կարող ենք այսպես ձևակերպել ձեր միտքը։ Կարող ենք ասել, այսինքն ես կարող եմ նույնիսկ ասել, որ մենք մեր առջև ունենք գերխնդիր, որպեսզի մարդու ընթացքը, մարդու մտածելակերպը, մարդու աշխարհայացքը, նրա ցանկությունները, նրա ձգտումները մենք կարողանանք որոշակի էգզիստենցիալ դաշտ տեղափոխել։ Այլապես մարդու գոյությունը վերածվում է ողբերգության ընդհանրապես ժամանակակից կյանքում։ Լրիվ գծագրվում է մարդու կյանքը, նրա մարմնական հաճույքները, նրա ցանկությունները, ինչպիսի ցանկություններ ու բնազներ ինքը կարող է ունենալ, մտածելակերպային ինչ դրսևորումներ կարելի ունենալ, մտածելակերպի վրա կարելի է մոդելավորել, ասենք, արհեստական խելամտություն, արհեստական ինտելեկտի հասկացողությունը, մարդու ցանկությունները կարելի է որոշակի զգացմունքային մեքենայի վերածել, նույնիսկ այդպիսի գրականություն կա emotion machine, այսինքն էմոցիոնալ մեքենա, այն որ մարդը ինքնին մեքենա է եւ այդ էմոցիաները այդ մեքենայի որոշակի ծրագրավորված արտահայտություններ են։ Այսինքն մարդկային կյանքը վերածվում է խիստ որոշակի քառակուսիացված մի բանի, որտեղ հստակ դրված են, թե ինչպես պետք է դրսևորվեն մարդու մտքերը, ցանկությունները, նրա հաճույքները, ինչպես պետք է բավարարվեն եւ այլն եւ այլն։ Եվ քանի որ մարդը սահմանվում է որպես այդպիսի էակ, հետեւաբար այդ կետերի վրա համապատասխան ձևով ազդելով կարող ես մարդուն դարձնել լրիվ կառավարելի։ Փաստորեն գոյաբանական խնդիրները դարձյալ տեղափոխվում են սուբյեկտիվ հարթություն, օբյեկտիվ հարթությունից, ինչպես եղել է առասրակ դարերի ընթացքում, չնայած վերջին դարերի ընթացքում փիլիսոփաները վիճել են այդ օբյեկտիվիզմի, սուբյեկտիվիզմի հարցերում, եւ օրինակ փիլիսոփայական այն հարցադրման, թե ճանաչելի է արդյոք աշխարհը, այդ հարցադրմանը նաեւ երկու տեսանկյունով են նայել, մեկ օբյեկտիվորեն իրերը ինքնին, որպես այդպեսի նախ պետք է գոյություն ունենան եւ ապա լինեն ճանաչելի, եւ մյուսը, որ մեր մտապատկերում է այդ ամենը, աշխարը կա թե չկա, ճանաչելի է, ճանաչելի չէ, այդ ամենը միայն մեր մտապատկերում է։ Ահա այդ տեսանկյունից եթե նայենք, սուբյեկտիվիզմը կարևորվում է արդյոք այսօր։ Էպիսի բան չկա քրիստոնեության մեջ, դա արտաքին փիլիսոփայական համակարգերի անհամընկնելիության կարող է որոշ նշան, դրանք նշաններ են նրանց անհամընկնելիության, որտեղ տեսեք, երբ մենք խոսում ենք սուբյեկտիվիզմ, բայց չմոռանանք, որ եթե քրիստոնեական տեսանկյունից ենք նայում եւ մարդը ինքնին աստծո պատկերն ու նմանությունը, այսինքն այդ աստծո պատկերը եւ նմանությունը իր մեջ ունի, իսկ արտաքին աշխարհը, եթե ինքն էլ մարդն էլ արարված է աստծո կողմից, նշանակում է յուրաքանչյուր իր սկզնապաճառի արտացոլանքը ինքը կարող է իր մեջ տեսնել։ Ուրեմն ինքնաճանաչողությունը հետևաբար խստորեն աղերսված է աստված ճանաչողության խնդրի հետ, եւ սա մարդուց դուրս իրականություն է, լինելով սուբյեկտիվ ինքը գեր օբյեկտիվ է, այսինքն ուզում եմ ասել, այդ սուբյեկտիվիզմը եւ օբյեկտիվիզմը քրիստոնեական աշխարհընկալման մեջ շատ էապես ներհյուսված են իրար, եւ այդ առումով հարցը դրանց զուտ բախման կամ հակասության մեջ չի, հարցը շատ ավելի խորն է, թե մենք ուր ենք գնում եւ այդ արտաքին ճանաչողությունը ինչպիսի խորքային երևույթների հետ է արձագանքում մեր հոգում, մենք բացվում ենք այդ ճանաչողությամբ, թե փակվում ենք։ Այդ ճանաչողությունը օգնում է մեզ մեր կյանքը ավելի լավը դարձնելու, ավելի մաքուր լինելու, ավելի լուսավորված լինելու։ Այս խնդիրների վրա մեծապես ուշադրություն է դարձնում քրիստոնեությունը, եւ ասում է, որ սրանք պետք է անպայմանորեն
զուգահեռ են։ Առավել եւս կարևոր ճանաչողական ակտերը, որոնք տրվել են մարդկությանը նույնիսկ արտաքին գիտության մեջ, դրանք նույնպես ներքին լուսավորության բացահայտումների արդյունք են, պայծառություն է իջել մարդու վրա եւ մարդը կարողացել է տեսնել այդ օրինաչափություններ։ Փաստորեն այն հարցին, թե գոյություն ունի արդյոք աշխարհը, այդ հարցը երբ ուղղվում է քրիստոնյա մարդու, նա դրա պատասխանը պետք է տա հայացք նետելով սեփական ներաշխարհի մեջ, արտաքին իրերի գոյությունը ապացուցելով իր ընկալումներով, իր զգացողություններով, որպես հիմք ընդունելով դրանք։ Գիտեք, այդպիսի հարցադրում նորից հոգևորի մեջ չկա, որովհետև հոգևորի մեջ կա արարչի հասկացողությունը, որին որ դու հավատում ես, որ կա արարիչը, եւ դա նորից եմ ասում, պարզապես ինչ որ այսպես դատարկնի համոզմունք չէ, որտեղ հավատալով դու խիստ որոշակի փոխհարաբերության մեջ ես մտնում քո արարչի հետ եւ տեսնում ես այդ արարման ամբողջ բնական արտացոլանքը աշխարում եւ քո մեջ միաժամանակ։ Ամենակարևոր բանը այն է, որ մարդը այստեղ ինքը միկրո արտացոլանքն է ամբողջ մակրո աշխարհի։ Համաձայն քրիստոնեական ընկալման, աշխարհը ընդհանրապես, աշխարհը արարված է մարդակենտրոն կերպով, մարդակենտրոն է տիեզերքի արարումը, եւ պատահական չէ, որ եկեղեցու հայրերը մարդուն անվանել են միկրոկոսմոս, այսինքն կամ մակրոկոսմոսը, արտաքին տիեզերքը եւ ներքին տիեզերքը, միկրոտիեզերքը, որը մարդն է, եւ այս երկուսը շատ խորը փոխհարաբերության մեջ են, եւ ինչ որ առումով ամեն մի մարդու կյանքը խիստ բացառիկ երևույթ է, բացառիկ է այնքանով, որ իր թեկուզ եւ կարճ ժամանակահատվածի մեջ արտացոլված է մարդկության ամբողջ պատմությունը, մի մարդու պատմության մեջ ինքը արտացոլում է ամբողջը, որովհետեւ ինքը մի անգամ աշխարհ է եկել որպես միկրոտիեզերք եւ մի անգամ ինքը դարձել է հայելի ամբողջ տիեզերքի անդրադարձման համար եզակի այդ մարդու կյանքը, եւ այդ առումով մենք կարող ենք խոսել շատ խորը սուբյեկտիվիզմի մասին, որի այն վերջին սահմանային գծում արդեն մենք մտնում ենք լիակատար օբյեկտիվիզմի մեջ, որ ինչ որ առումով ամեն ինչ սկսվում եւ վերջանում է մեկ մարդկային կյանքով, որտեւ այդ մեկ մարդու կյանքի պատմությունը նաեւ ամբողջ արարչագործության պատմությունն է։ Եվ իր այդ կյանքի ընթացքում դեր այդ մարդը արդյոք անդրադառնում է այն հարցին, թե գոյություն ունի արդյոք արարիչ, գոյություն ունի արդյոք Աստված, որովհետև եթե ասում եք հոգևորում չկա կամ կարևոր չէ, շարքային մի հարց է այն հարցը, թե գոյություն ունի արդյոք աշխարհը, պարզապես կարելի է պատասխանել, որ այո, գոյություն ունի, եւ անցնել առաջ պատասխանել հաջորդ հարցերին՝ ի տարբերություն փիլիսոփայության, որտեղ դա հիմնական հարցի մակարդակի է վերածված, ապա հոգևորի մեջ մենք կարող ենք այդ գոյաբանական խնդիրը արտարծել Աստծո նկատմամբ, թե գոյություն ունի արդյոք արարիչ։ Գիտեք, հոգեզուրկ տրամաբանության համար այդպիսի հարցերը կարող են շատ հետաքրքրություն ներկայացնել եւ ստանալ պատասխաններ, եւ կարող են նաեւ ստանալ պատասխաններ, ապացույցներ, հետո կարելի վիճել Աստծո գոյության վերաբերյալ, կարելի է բերել փաստարկներ, ընդեմ փաստարկներ եւ այլն եւ այլն, ինչեր ասես կարելի անել, բայց ես ուզում եմ ասել, որ գիտեք, այդ հարցը ինքը շատ թույլ հարց է Աստծո գոյության վերաբերյալ։ Մենք պետք է հասկանանք, որ հարցերն էլ լինում են էգզիստենցիալ եւ ինքնահակասական, հասկանալի է։ Հարցադրումը ինքը կարող է հակասականություն պարունակել իր մեջ, այո։ Հարցադրումը իր մեջ կարող է նույնիսկ չպարունակել որևէ ճանաչողական մոտիվացիա, կարող է չպարունակել այդպիսի մոտիվացիա, որ եւ հարցեր էլ կան, որ իսկապես մեր ներքին հակասություններից են ծնվում եւ անհետանում են, երբ որ մենք գալիս ենք իրերի իրական ճանաչողության։ Ես չեմ ասում, որ հոգևոր ճանաչողության մեջ չկա տրամաբանություն, այնտեղ կա շատ մեծ տրամաբանություն, բայց այդ տրամաբանությունը որոշակի նվիրապետական կարգի մեջ է գտնվում, ինքը ճիշտ պետք է աշխատի, որտեղ եթե իրեն մենակ թողես, ինքը կմոլորվի, ինքը առանց լույսի է գնալու, իսկ առանց լույսի գնալուց դու կարող ես ամեն պահի ընկնես փոսի մեջ, ամեն պահի կարող ես ոտքդ դնել ականի վրա եւ այլն, այնպես որ այս ամեն ինչը պետք է մարդը ընդհանրապես որպես էակ ինքը ճիշտ կերպով պետք է գործի եւ պետք է օգտագործի իր ճանաչողական բոլոր կարողությունները եւ որ զորությունները եւ հասկանա, թե որը որից հետո է, որն է ծառան, որն է տերը։ Դա շատ հաճախ մեղքի անկման հետևանքով եկեղեցու հայրերը ասում են, որ մարդու մեջ տեղի է ունեցել շրջադարձ, ասենք բուն արարչական, այսպես սկզնական վիճակում իշխանական հոգին դիրել է ծառայական մարմնի վրա,
բայց մեղքի անկման հետևանքով այդ ծառայական մարմինը լիովին սկսել է իշխել իշխանական հոգու վրա, ստրկացնել այդ իշխանական հոգին եւ պարտադրել խիստ որոշակի մարմնահակ տրամաբանություններ, մարմնահակ մտածելակերպի ոչ հոգեվոր ընկալումների եւ այլն։ Փաստորեն փիլիսոփայական այն հարցադրումները, թե կա արդյոք աշխարհ, գոյություն ունի արդյոք աշխարհ, գոյություն ունի արդյոք արարիչ եւ գոյություն ունեմ արդյոք ես, այդ բոլոր հարցերին էլ քրիստոնեությունը տալիս է դրական պատասխաններ իբրև ստարտային մի վիճակ եւ այնուհետեւ շարունակում է բուն պրոցեսը, բուն քննարկումը քրիստոնեական, այո, այսինքն դրանց ճանաչողության խնդիրը։ Եվ եթե կարևորը դրանց ճանաչողությունը, այսինքն աստծո ճանաչողությունը, սեփական անձի ճանաչողությունը եւ առաջնության ճանաչողությունը, ապա ինչպիսին է այդ ճանաչողության ընթացքը։ Ճանաչողության ընթացքը սկսվում է նախ մաքրությունից, առանց մաքրության հնարավոր չէ որոշակի ճանաչողության գալ։ Նույնիսկ եթե ինչ-որ բաներ էլ ճանաչես, այդ ճանաչողությունը քո համար կարող է վերածվել մի հերթական բռնադատվածության, ճանաչողական բռնադատվածության, եւ ոչ մի լավ արդյունքի կարող է քեզ չբերել։ Այսինքն մեր տրամաբանությունը թույլ զենք է այս պարագայում։ Տրամաբանությունը մենակ ինքը շատ թույլ է, եւ նույնիսկ գիտության մեջ էլ միայն տրամաբանությամբ դու ոչինչ չես կարող անել արտաքին ճանաչողության մեջ։ Դու պարտավոր ես որոշակի բաների վրա հենվել։ Եթե դու չհավատաս որոշակի նախնական դրվածքների, դու որևէտեղ չես կարող հասնել։ Եվ վերջնական տվյալներին, տվյալներին, որոնք ապրիորի են քեզ տրված, մենք չենք կարող ամեն մի ճանաչողության հիմքում դրված տվյալները անվանել հայտնութենական, ասենք փիլիսոփայական համակարգ է, եւ դու սկզբնապես ապրիորի ընդունում ես որոշակի սկզբունքներ, այնուհետեւ սկսում ես քո տրամաբանությամբ կառուցել, բայց դու պետք է հավատաս նաեւ, որ այդ տրամաբանությունը քեզ ճիշտ տեղ է հասցնելու։ Այսինքն ոչ միայն սկզբնական վիճակներ պետք է ունենաս, տվյալների վրա պետք է հիմնվես։ Ամբողջ ժամանակ, ամբողջ ընթացքում դու եթե չունենաս լուրջ համոզմունք այդ փիլիսոփայական համակարգի կատարելության մեջ, ինչքան կարող ես շարժվել այդ ճանապարով եւ չհոգնել։ Ինչքան պետք է շարժվես, որպեսի չհոգնես, որպեսի հույսը չկտրես եւ այլն։ Այսինքն այդ ամբողջ ճանապարհին դու պետք է հույս ստանաս, պետք է հավատք ունենաս, պետք է ինքդ քո վրա աշխատես եւ հազար ու մի բաներ պետք է անես, որպեսի կարողանաս այդ ճանապարհի վրա կանգնել։ Այնպես որ ամեն ինչի մեջ այդ պահը կա, որ դու ստիպված ես որոշակի բաներ ընդունել նախապես։ Բայց հարցը, ես հիմա չեմ ուզում խորանալ այս խնդրի մեջ, տրամաբանության քննարկում ընդ այլ ուզում եմ նորից վերադառնալ այդ հոյության հարցին, թե ինչպես է քրիստոնեությունը որոշակի բաների պատասխանում եւ այլն։ Այդ պատասխանները կարող են ամենատարբեր ձևերով լինել, այդ պատասխանները կարող են լինել եւ փիլիսոփայական սահմանումների միջոցով, որտեղ մարդը գտնվել է այդպիսի քաղաքակրթական վիճակներում եւ այդ լեզվով պետք է եղել որոշակի սահմանումներ տալ, բայց հարցեր էլ կան, որոնք մարդու առջև դնում են գերխնդիր բացվելու առումով։ Բացվելու դեպի ուր։ Դեպի ճշմարտությունը։ Ասենք օրինակ, երբ Պիլատոսը Քրիստոսին հարցնում էր, որն է ճշմարտությունը, նա չէր ստանում պատասխան Քրիստոսից, որովհետև ինքը չէր փորձում որևէ տարական ներքին ճիգ կատարել բացվելու դեպի ճշմարտությունը։ Ինքը քաղաքակրթական հարցեր դնում ըստ հունահռոմեական փիլիսոփայական մտածելակերպի, նա փորձում էր փիլիսոփայական հարց տնել, բայց այն ինչ որ ինքը փորձում էր հասկանալ, դա երբեք չէր կարող այդ քաղաքակրթության մեջ տեղավորվել, չէր կարող, ոստի ինքը պետք է բացվեր դեպի այդ ճշմարտությունը, որպեսզի դա իր համար անկալելի լինի, իսկ բացվելու դեպքում էլ հարցը կան հետանար, ուղղակի չէր լինի հարց, կստացի որ բացվելու դեպքում այն ինչ որ ինքը փորձում էր տրամաբանորեն հասկանալ, ինքը շատ ավելի մի խորը բան կհասկանար, որ մասնավորաբար նաև գլուցեր այդ տրամաբանության հարցը։ Ուրեմն հոգևոր ճանաչողությունը, հետևաբար, եթե մենք ամփոփելու լինենք մեր զրույցը, ինքը տալիս է շատ խորը լուծումներ մարդու համար բոլոր մակարդակների վրա, բոլոր մակարդակների, որտեղ մարդու ապրումներն են սկսում կարգավորվել, մարդու զգացմունքներն են կարգավորվում, մարդու ցանկություններն են դառնում շատ առողջ եւ բնական, ուստի անընդհատ աղմուկ զգացմունքային, ապրումային, ցանկական այդ աղմուկը մարդու մեջ չկա, որ խանգարի նրա մտածելակերպին, իսկ շատ-շատ է խանգարում։ Ամեն մարդ մի փոքր ինքնավերլուծություն անի, իր իսկ վիճակին ինքը հասկանա, թե ինչքան ճիշտ են այս խոսքերը, եւ նաեւ ծածում է մարդու մտածելակերպը եւ մարդու տրամաբանությունը։ Այսինքն հոգեվոր ճանաչողությունից սկսում է մի շատ լուրջ տրամաբանական շղթա, եւ այդ շղթայի ամեն մի հանգույցը լուսավորված է այլևս։
ոչ թե մենք գնում ենք լույսին հանդիպելու, այլ տրամաբանության ամեն մի շղթա լուսավորված է։ Շնորհակալություն Տեր Հայր, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը՝ գոյաբանական խնդիրներ քրիստոնեական ուսմունքում թեմայով։ Սիրելի ուղդիրներ, իմ զրուցակիցներ արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Օրհնյա Տեր Հայր, Աստված օրհնի։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաս Սարգսակյան Նալչաջյանը։